Խնդիր 290. Նկարում պատկերված է երկու մեքենաների շարժման գրաֆիկը։ Նայենք նկարին և տեսնենք, թե մեզ ինչ տվյալներ են տրված։ Հորիզոնական ուղղությամբ տրված է ժամանակը։ Ուղղահայաց ուղղությամբ նշված է անցած ճանապարհը։ Սա առաջին մեքենայի շարժման գրաֆիկն է, սա երկրորդ մեքենայի շարժման գրաֆիկն է։ Առաջին մեքենան շարժվում է այս ուղությամբ, երկրորդ մեքենան շարժվում է այս ուղությամբ։ Նրանց հատման կետը սա է, այսինքն այդ մեքենաների շարժման գրաֆիկի հատման կետը, այսինքն նրանց հանդիպման տեղը, վայրը սա է։ Հիմա պատասխանենք հարցերին։ Ա. Երբ է սկսել շարժումը մեքենաներից յուրաքանչյուրը։ Ինչպես տեսնում ենք, առաջին մեքենան սկսել է ժամը 10-ին։ Երկրորդ մեքենան սկսել է ժամը 12-ին։ Բ. Յուրաքանչյուր մեքենայի շարժվելուց որքան ժամանակ անց են նրանք հանդիպել։ Առաջին մեքենան շարժվել է 10-ին, երկրորդ մեքենան շարժվել է 12-ին, նրանք հանդիպել են ժամը 14-ին։ Ուրեմն առաջին մեքենան շարժվելուց հետո ժամը 14-ին է հանդիպել երկրորդ մեքենային։ Այսինքն 14-ից հանենք 10, հավասար է 4 ժամ, նշանակում է առաջին մեքենան ճանապարհին եղել է 4 ժամ հանդիպումից առաջ։ Հիմա երկրորդ մեքենան։ Երկրորդ մեքենան ժամը 12-ին է շարժվել, ժամը 14-ին հանդիպել են միասին, ուրեմն 14-ից կհանենք 12, հավասար է 2, այսինքն 2 ժամ է երկրորդ մեքենան եղել ճանապարհին։ Որքան ճանապարհ է անցել մեքենաների յուրաքանչյուրը և ինչ արագությամբ։ Ինչպես տեսնում ենք, երկուսն էլ անցել են 200 կիլոմետր ճանապարհ, տարբեր ճանապարհներով են գնացել, բայց 200 կիլոմետր են գնացել յուրաքանչյուրը։ Ուրեմն առաջինը 200 կիլոմետր է գնացել և գնացել է 4 ժամ ճանապարհ, երկրորդը գնացել է 200 կիլոմետր և ժամանակը 2 ժամ, 2 ժամում է գնացել այդ ճանապարհը։ Մենք կարող ենք գտնել, թե ինչ արագությամբ են գնացել այս մեքենաներից յուրաքանչյուրը, քանի որ մեզ մոտ 200 կիլոմետրը դա ճանապարհն է, S-ը, ճանապարհը նշանակում ենք S-ով, և ժամանակը T-ով, այսինքն կարող ենք գտնել V-ն։ Սա կարող ենք նշանակել առաջինի համար S-ը և T-ն, S1-T1, երկրորդի համար S2-T2։ Մենք գիտենք, որ ճանապարհը հավասար է արագություն անգամ ժամանակ, որտեղից արագությունը հավասար է
Ճանապարհը բաժանած ժամանակի վրա։ Ուրեմն գտնենք առաջին մեքենայի արագությունը V1-ը։ Կարող ենք նաև այս նշանակումները չկատարել, պարզապես 200-ը բաժանել 4-ի։ Հավասար է 50։ Կիլոմետր ժամ և V2-ը հավասար է 200-ը բաժանած 2-ի։ Հավասար է 100 կիլոմետր ժամ։ Խնդիր 299-ը։ Դպրոցի 13-րդ դասարանցիներից գերազանցիկ են 15-ը, որ նրանց 20%-ն է։ Ընդամենը քանի աշակերտ կա 13-րդ դասարաններում։ Այսինքն գերազանցիկները 15 հոգին կազմում են 20%։ Իսկ ընդհանուր աշակերտները 13-րդ դասարանի, դրանք աշակերտներ, չգիտենք քանի հոգի են, նշանակենք X-ով, կազմում են 100%։ Այստեղից գտնենք X-ը, 20 անգամ X, հավասար է 15 անգամ 100։ X-ը հավասար է 15 անգամ 100 բաժանած 20-ի։ Կրճատենք 100-ը և 20-ը, 20-ով, այստեղ 1, այստեղ 5, 15 անգամ 5 հավասար է 75։ Մենք X-ով նշանակել էինք ընդհանուր աշակերտների քանակը, ուրեմն 10-րդ դասարաններում կա ընդամենը 75 աշակերտ։